Սերբիան չի հրաժարվելու Եվրամիության անդամակցելու իր մտադրությունից, հակառակ նրան, որ անդամակցության հարցը հետաձգվել է եւ քննարկվելու է փետրվարի։ Այս մասին հայտնել է Սերբիայի նախագահ Բորիս Թադիչը։ Նա միևնույն ժամանակ ընդգծել է, որ Կոսովոյի հարցում, որի անկախությունը Սերբիան հրաժարվում է ճանաչել, Բելգրադի դիրքորոշումը չի փոխվելու։ Սերբիայի անդամակցության որոշումը տեղափոխելու համար պատճառ է դարձել Կոսովոյի հետ Սերբիայի սահմանին ստեղծված լարվածությունը, որտեղ բախումները ընդեղի ունեցել ՆԱՏՕ-ի խաղաղապահների եւ Կոսովոյի սերբերի միջեւ։ Պատճառն այն էր, որ Կոսովոն ուժեղացրել էր Սերբիայի հետ սահմանային անցակետերում իր վերահսկողությունը։ Եվրոպական խորհրդի նախագահ Հերման վան Ռոմպոյը հայտարարել է, որ Եվրամիությունը շարունակելու է հետևել Բելգրադի հետագա գործողություններին։